Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ ես։ Լավ, խոսեք։ Լավ է։ Շատ է։ Մի ծաղկեփունջը ոնց որ փոքր։ Ոչինչ։ Հա, ծաղիկ կան։ Էս էլի բանվարչապետ էլի։ Հա։ Ես չկա շարժել։ Բարև ընկեր, լավ ես։ Դուք ոնց եք։ Լավ։ Բարև։ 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 Բարև ձեզ, Փաշինյան ջան։ Բարև։ Բարև։ Բարև, Հայկ ջան, լավ ես։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իրապես ասեք ժողովուրդը։ Բարև ձեզ։ Այսինքն բոլորին առանձին առանձին պետք է դրվի, հա։ Էլի ծաղիկ տվեք, ստեղ էլ դնում։ Այնտեղից ծաղիկ տվեք։ Բարև ձեզ, լավ եք։ Գլխարկը։ Շատ լավ, էսա գանք, բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, դուք լավ եք։ Լավ։ Ինչ ենք անում, ոնց ենք շարժվում։ Դե գնացինք։ Գնացինք։ Հա, նկարել։ Ուր են Ավինյանը, Արշակյանը, Թունյանը, որտեղ են։ Սենց ենք շարժվում։ Սենց գյուղի մեջով ենք, երկրորդ փողոցից կմտնենք ու Տիգրան Պետրոսյանով Բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց ասեք։ Ոնց ասեք։ Մեգաֆոն։ Բարև ձեզ, քարտեզ տու։ Բարև ձեզ։ Քարտեզ նվիրենք ձեզ։ Լավ օր ձեզ։ Եվ բուկլետ։ Էլի քարտեզ տվեք։ Բարև ձեզ։ Քարտեզ նվիրենք ձեզ Հայաստանի։ Լավ օր ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այսօր անձրև չկա։ Մենք ամենաշատը այդ մասին ենք մտածում, որ եղանակը լավ լինի։ Փորձը ցույց է տալիս, որ եղանակը մեզ չի խանգարում։ Բարև ձեզ, լավ օր ձեզ, լավ եք։ Մերսի, լավ ենք, դուք ոնց։ Լավ։ Հազիվ հասցրի։ Այս թաղամասն էլ է, չէ՞, Դավթաշենի մեջ։ Սա սեփական սեկտորն է։ Ինչ չենք բերել։ Փուչիկ չենք բերել, բայց թխվածք ենք բերել, մի րոպե։ Չէ՞։ Թխվածք։ Թխվածք և քարտեզ։ Քարտեզը շատ Փուչիկը մյուս անգամ։ Մի հատ նկարվեք իմ աղջկա հետ։ Սիրուն աղջիկա, իհարկե կնկարվեմ։ Ստեղից կարծում եմ արժի մեկ, հա։ Մի հատ տալի։ Խնդրեմ, բուկլետ էլ տվեք, ում քարտեզ ենք տալիս։ Դավթաշենի հարգելի բնակիչներ, բարի առավոտ, մենք եկել ենք։ Լավ օր ձեզ։ Սիրելի դավթաշենցիներ, մենք այսօր եկել ենք մի շատ կոնկրետ ուղերձով, որը հետևյալն է։ Մենք ձեզ կոչ ենք անում, որ Բարև ձեզ։ Լավ օր։ Բարև ձեզ։ Ասեք, ասեք։ Հա, եղբայր։ Հա։ Ես դրսից եմ եկել, եկել եմ որ ձեզ ընտրեմ։ Շնորհակալ եմ, եղբայր, բարձր։ Երեխա կա մեքենայի մեջ, մի հատ թխվածք էլ տվեք։ Երեխա, լավ եղեք։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Մենք եկել ենք հետևյալ ուղերձով։ Մենք ձեզ կոչ ենք անում և հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և գործել հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է արձանագրել, թե ինչ ենք քվեարկում 16-ին, որովհետև քվեարկությունը ինքնանպատակ չի և չի կարող լինել։ Իսկ քվեարկում ենք տեր կանգնելու համար խաղաղությանը։ ԵՒ ուրեմն քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Դավթաշենին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Բարի։ Քարտեզ տվեք։ Լեոնարդ, մոտիկ եղի։ Մոտիկ եղի։ Բարև ձեզ։ Լավ օր ձեզ։ Եղբայր։ Ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ շատ, բարև ձեզ։ Լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Թխվածք, բարև եղբայր։ Սպասեք երեխեք, մի րոպե ձեզ նվեր ենք բերել, ձեր նվերները տանք, հետո նկարվելը հեշտ է։ Շնորհակալ ենք ձեզ ամեն ինչի համար։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Մենակ մայրիկը։ Մայրիկն ու տատիկը։ Ահա, Շատ շնորհակալ ենք, ապրեք։ Ես եմ շնորհակալ։ Լավ եղեք։ Լավ։ Նկարվել։ Հա, եկեք, եկեք, երեխեք։ Մերսի շատ։ Այսօր դասի չեք, չէ՞, դասի չեք փախել։ Խոսակցություն չբերեք վրեք։ Հաջո։ Ուզում կիրակի այսօր։ Ամեն ինչի համար շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ, քարտեզ տվեք, քարտեզ։ Իմ աղջիկը հեղափոխության ծնունդ է։ Ես հեղափոխությունից հետո եմ որոշել որ պետք է ընտանիք կազմեմ ու Շնորհակալ ենք, եղբայր։ Ինչ պետք է ասեի։ Ասում Պետք է ես քեզ եմ, ասեմ։ ես քեզ սիրում եմ, բայց Բայց ամաչում ես էլ քեզ եմ սիրում, Մռուչ ջան։ Մի հատ էլ ինձ տվա, պարոն վարչապետ։ Բա հենց ա՞ւն ես, եղբայր։ Կնոջս համար, ինքը Հաճիկով, հաճիկով։ Լեոնարդ, մոտիկ եղի։ Լեոնարդ, Լեոնարդ, Երեխեք կանգնեք։ երեխեք, վերցրեք։ Էսա մի վայրկյան երեխեքին նվերներ տան։ Խնդրեմ։ Շնորհակալ։ Ահա։ Այնտեղ էլ երեխեք կան։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ ես, քեզ տվեցի, չէ՞ քարտեզ։ Բա ուրա քարտ, հա, կպցրել եք քարտեզ, ապրեք։ Վայ, մեր Ես փակցնեմ այստեղ։ Փաշինյան, Ես- չէ, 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 ստեղ։ Կամ ստեղ, կամ ստեղ։ Լավ, ստեղ։ Որտեղ Ոնց է։ ուզում եք։ Ահա, նայեք նկարը։ Հրաշալի տեսք ունեք։ Ահա, խնդրեմ։ Մերսի, մերսի շատ։ Մեր հույս ու հավատը, պարոն Փաշինյան։ Իրարով, իրար հետ, իրարով, ուրիշ տարբերակ չկա։ Մեռնում ձեզ համար։ Մարդու չասեք, մեր մեջ Պետք չի մեռնել։ մենակ Տիգրանը թող լսի։ Մի րոպե։ Հա, նկարվենք, արագ եկեք նկարվենք։ Երեխեք ջան, նկարվելու համար եկեք շատ ժամանակ չկորցնենք։ Հնարավորինս արագ անենք։ Քարտեզ։ Ում չեմ տվել քարտեզ։ Չնկարվեցինք բա մենք նոր։ Նկարվել ենք, բայց ինձ Լավը չի եղել։ չէ, քարտեզ չի ասում։ Հա, շատ։ Հա, մի հատ է, մի հատ էլ լավ։ Դրա համար լավ նկարի, որ հետո կադրը վատը չի լինում, մարդիկ նորից են գալիս։ Լավը չի լինում։ Գիտեմ։ Ձեզ գրքեմ։ Երեխեք, ում չեմ նվիրել։ Դու ունես քարտեզ եւ թխվածք։ Թխվածքն է։ Լավ է։ Մեգաֆոնը։ Թխվածք։ Արի։ Ինչ էր անունը։ Էվա։ Էվա, շատ լավ անուն է։ Ես եմ շնորհակալ։ Ով էր ուզում։ Հաճույքով եղբայր։ Համեցեք։ Համեցեք։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Անչափ ձեզանից շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Ամեն ինչի համար, շատ-շատ Բարև բաների ձեզ, Լևոն, համար։ բարև։ Բարև եղբայր։ Լավ եղբայր, դուք լավ եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև, պարոն Բարև ձեզ, լավ եք։ Ես Ամերիկայից եկել եմ, որ քեզ ընտրել Վայ, շնորհակալ եմ, Մարիկ ջան, Շատ շնորհակալ եմ։ ապրես, շատ։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ։ Շնորհակալ եմ քեզ։ Ես եմ ձեզանից շնորհակալ։ Քարտեզ վերցրեք։ Հատ նկարեք, Շատը սրա համար էլ եմ եկել։ նկարեք։ Նկար։ Թող նկարում է։ Մի քիչ սենց կանգնի, մի քիչ էս կողմ կանգնի։ Նկարել եմ։ Ով չունի քարտեզ, ում չնվիրեց։ Մարիա, վերցրու։ Ես չունեմ։ Ձեզ, Շատ շնորհակալություն Ձեզ, ձեզանից, Լյոնա։ աշխարհի չափ։ Հեսա հիմա դուք ունեք շատ լավ քարտեզ։ Նկարվենք, եղբայր, նկարվենք։ Եղավ։ Հաջող։ Բարև ձեզ։ Կարելի է նկարվել։ Իհարկե, եղբայր։ Հատ որ խնդրեմ վարչապետից էլ։ Շատ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ, Շնորհակալություն ամեն ինչի համար։ Լեոնարդ։ Վարչապետ ջան, մի հատ նկարվենք էլի, վայ։ Վայ, Հա, հա, իհարկե։ մեր հպարտություն, ոյ քաղցրս։ Տղաներ, հա։ Մի հատ էլ հա, խնդրեմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հա, իհարկե, իհարկե։ Հզոր վարչապետս, դուխով հզոր, օրհնված լինի քո ծնունդը, վարչապետ։ Շնորհակալ եմ։ Բարև եղբայր։ Վարչապետ ջան, քեզ Մի հատ էլ տվեք, էլի, մի հատ էլ եմ ուզում։ սիրում։ Մի հատ էլ եմ ուզում, թոռնիկիս համար։ Հաճույքով։ Իրանց տերերից։ Բոլորն էլ քեզ շատ են սիրում։ Պարոն Փաշինյան, ասես մի հատ հարց ունեմ, էլի։ Համեցեք։ 12 տարվա իմ աշխատանքը չեն հաշվում։ Չեն կարողանում գտնել։ Մենք սենց պրոբլեմի ծանոթ ենք։ Խնդիրը հետևյալն է, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը աշխատանքի գրքույկում եղած տվյալը պետական արխիվներում վճարված հարկեր, եկամտային հարկ և այլն ստուգում է, և երբ որ չի տեսնում, խնդիր է առաջանում, պետք է աշխատեք, փորձեք պարզել, պարզաբանել։ Այս Սպորտ կոմիտեում եմ աշխատել, բանում էլ եմ գնացել, արխիվում պետք է գրանցված լինի, կա արխիվում։ Չկա արխիվում, չկա, չեն կարող։ Բա այստեղ խնդիրը հետևյալն է, բանավոր խոսքի վրա, բա մենք պետությունը ոնց Բայց ասենք էս Չէ, դե հիմք չի համարվում, ասենք երկար տարիներ աշխատել։ Դե պետք է նայենք։ Ձեր կոնտակտները վերցնենք, ստուգենք։ Պետք է նայենք։ Եթե դեմ չեք։ Հա, ում տան։ Ես հեսա կվերցնեմ ձեր։ Հեռախոսի համար ասեցի։ Կամ հեսա։ Հա, իհարկե, Լեոնարդ։ Հեռախոսի համար։ Ռիփ ջան, կվերցնես հեռախոսի համար։ Եկեք քարտեզը ձեր ձեռքից էլ, եթե Հա, հաճույքով։ շատ։ Հաճույքով։ Շատ շնորհակալ եմ։ Երեխայի համար և ձեզ համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Մի հատ էլ կտաք։ Հաճույքով։ Շատ շնորհակալ։ Քարտեզ։ Ում չնվիրեց։ Լեոնարդ, թխվածք։ Թխվածք։ Ես եմ շնորհակալ։ Լեոնարդ, թխվածք։ Ես եմ շնորհակալ, եղբայր։ Սենց դուխով առաջ ենք Վերցրու։ Ես, ձեզ, Փաշինյան ջան, ձեզ, հա եղբայր ջան։ Զգույշ, երեխեն։ Համ հերս ես, համ տղես։ Հորս անունը Նիկոլա, տղուս անունը Նիկոլա։ Շնորհակալ եմ, եղբայր։ Գալիս Հաշեն գյուղից է։ Որ։ Ստեղից է։ Ուրախ եմ, եղբայր, ուրախ Մի հատ եմ էլ շատ։ դուր ախպերս։ Մի հատ էլ թխվածք, քեզ տվել եմ թխվածք։ Այս իմ տղեն է, այս Նիկոլը, այս է։ Ուրախ եմ, Արի եղբայր։ Նիկոլը ծանոթ։ Ուրախ եմ շատ։ Ունեք քարտեզ։ Համի, հաճույքով, բարև եղբայր։ Էս էլ մի տղես է։ Ուրախ, Էս էլ մի տղես է։ Իհարկե կանգնում։ Այսի։ Ահա։ Այս էլ ընկերս է։ Հաճույք։ Ճիշտ ասած, չգիտեմ ձեզ հարցը տվել են թե չէ, սեփական սեկտորի տները բոլորը անօրինակ, բոլոր չէ, մի 60% անօրինակ։ Հիմա օրենք ենք ընդունում, Հա, որ այդ շատ հա։ որովհետև հատ-հատ չի լինում Հա, լուծել, հա, երկար է այս էլ տևում, ուզում ենք ասում։ օրենք ընդունենք Ոչ հեշտացված քույկա կարգով։ ենք լուծում, ոչ Դե հողի տա։ հարկ ենք Հիմա մեր լուծում, մոտեցումը գիտեք, զիբիլ ենք լուծում։ Հիմա հա թղթերով անօրինական է, բայց մենք էս եմ ասում, ասում եմ մարդը տունը սարքել է 40 տարի մեջ է ապրում։ Ինչ պիտի ասենք, Շատ հո չենք կարևոր ասելու է, դուրս էլի։ եկեք տնից կամ հո չենք ասելու։ Հիմա դրա համար, քանի որ շատ է թիվը, հատ-հատ մարդիկ դիմում են, հատ-հատով մինչև լուծում ենք, տարիներ է տևում։ Հիմա փաթեթով 300 մետր ուժի մեջ է։ Որ 300 մետրը։ Այդ մանրամասն էստեղ չեմ ճիշտն ասած, որ ասեմ։ Բայց բանն էն է, օրենք ենք ընդունում, որ փաթեթով լուծեն։ Ես այ երեկ խոսում ենք, ես չգիտեի, որ Դավթաշենում էլ տենց խնդիր կա։ Հաղթանակ գյուղը գիտեի, Սիլիկյան թաղամասը գիտեի։ Երեկ որտեղ, հա, կենտրոնում, Երևանի կենտրոնում տենց խնդիր։ Ոնց որ արդեն քննարկելու ենք։ Հա, հա, փաթեթով հեշտացնենք, որովհետև ասում եմ, մենք պետք է ելնենք այն տրամաբանությունից։ Դե յուրե հիմա նախ Խորհրդային Միությունը թույլ է տվել բոլորի աչքի առաջ սարքվել է։ Մարդիկ 40 տարի, 50 տարի, 60 տարի այդ տանը ապրում են, ինչ ու իրանք էլ ճիշտ են ասում, գույքը հարկել չեն վճարում։ Հա, ու հեշտացված կարգով, հա, բայց իրականում ես չգիտեմ, ես այդ հարցի հետ առնչվել եմ Հաղթանակ գյուղի դեպքի հետ կապված, հետո հերթով, հերթով ուր գնում եմ, մարզերում էլ կա տենց խնդիր, որովհետև ու փաթեթով պիտի լուծեք, որտեվ կարող է հեշտ լինի, պարոն Փաշինյան։ Չէ, չէ, նույնն է։ Չէ, ստեղ խնդիրը գիտեք, դե որ տակը իրավական հիմք չկա, պաշտոնյաներն էլ դժվարանում են։ Հիմա հատ-հատ մինչև ամեն հարցը լուծել, հիմա դրա համար նենց օրենք ենք ընդունում, որ մաքսիմալ արագացվի պրոցեսը։ 30-40 տարի ապրում ես այդտեղ, բան ոչ։ Դե հենց այդ եմ ասում, մեր ելակետ է դա, մարդը 30-40, արդեն սերունդներով են այդտեղ ապրում։ Մինչև հիմա պատասխան չկա։ Էդ է պատճառը, որովհետև իրավական մենք պետք է մի բան արձանագրենք։ Պաշտոնյան, ով էլ լինի, դուք էլ լինեք, ես էլ լինեմ, ինքը նայում է իր հարցի իրավական շրջանակը։ Եթե տակը օրինական հիմք չկա, մարդը չի գնա այդ բանին, որովհետև վաղը մյուս օր իրան կարան ասեն, «Էս ինչ ես արել, ինչ հիմքով ես արել»։ Ուրեմն մի բան ինչ ես արել, ուրեմն կաշառք ես վերցրել, ուրեմն էս ես արել, ուրեմն էս ես արել։ Դրա համար ասում են գնացեք դատարան։ Դե էդ եմ ասում, դրա համար են ուղղորդում դատարան, բայց հիմա մենք օրենք ենք ընդունում, որ հեշտացված կարգով անենք, որ լուծենք, փրկենք։ Չէ, այդ հաստատ է լինելու է։ Ամենակարևոր հարցն է։ Հաստատ է լինելու է։ Եվ հետևյալով լուծվելու, որ մենք ասում ենք, բայց ուրիշ դեպք էլ ունենք, որ մարդիկ լսում են, որ սենց բան է, գնում են հիմա քանդում են, սկսում են սարքել, այդ չի լինելու։ Չէ, չէ, արդեն սարքած։ Չէ, այն որ ապրել են տասնամյակներով, մարդիկ ապրել են, ընդཐུպ մինչև 2021 թվականը, որ մենք օրինականացնելու բանը դրել ենք, բայց ասել ենք ժողովուրդ, պետք է գիծ քաշենք, որ դրանից հետո նախագծով շինթույլտվությունով լինի։ Այդ գծից, բայց ոչ մի այդ գծից հետո ինչ Այս ժողովրդի հարցը բոլորին է գրեթե գյուղի, ով ունի այդ խնդիրը, այս նոր օրենքով լուծի։ Այո։ Հները ուժի մեջ է։ Մի 90%-ին է լավ նվազագույնը։ Երեխեքը խնդրում են ձեզ նկարում։ Թխված տվեցի ես ձեզ երեխեք։ Ո՞վ է նկարում։ Ես եմ շնորհակալ։ Մեգաֆոնը։ Ուշադիր։ Սիրելի դավթաշենցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ողջունում է բոլորիդ բուռն ծափերով, բուռն ծափերով։ Սիրելի ժողովուրդ, մենք այս ընտրությունների քարոզարշավին ձեր մոտ ենք եկել շատ կոնկրետ ուղերձով, եւ այդ ուղերձը հետեւյալն է. 2026 թվականի հունիսի 7-ին մենք ձեզնից ակնկալում ենք, կոչ ենք անում, խնդրում ենք, որ գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը։ Այսինքն գնաք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Բայց ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ապագային տեր ենք, խաղաղությանը տեր ենք, Դավթաշենին տեր ենք, Երևանին տեր ենք, Հայաստանի Հանրապետությանը տեր ենք, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Երեկոյան գալ։ Լեոնարդ, երեխեք, բարև ձեզ, լավ եք, Լեոնարդ։ Նկարեք, նկարեք։ Հեսա մի վայրկյան։ Դե նկարվենք։ Ո՞վ է նկարում բա։ Գնաց։ Մի րոպե, բարև եղբայր։ Լեոնարդ։ Ասել քեզ։ Բարև ձեզ։ Խվածք, Լեոնարդ։ Ճուտիկ, այ ճուտիկ։ Ճուտիկ, ես էլ քեզ։ Ես եմ շնորհակալ։ Քարտս կտաք, բարև։ Էս մեկ, բարև եղբայր։ Ընկերոջս էլ էլ։ Էս մեկ, ես էլ երկու։ Ես, ես։ Մի հատ նկարվեմ։ Մի հատ նկարեք երեխեք ջան, իմ հեռախոսով։ Նայ։ Քարտեզ։ Շնորհակալ եմ անչափ, իսկ Ես եմ իսկ բուկլետ, Բուկլետ է, տվեք բուկլետ ինձ, է։ ահա, շնորհակալ եմ անչափ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Լավ եք, եղբայր։ Շնորհակալ եմ, թույլ տվեք առաջերտին ներկայանամ, Ահա։ 18 տարուց աշխարհազոր ենք ընկեր, հրամանատար Սամվել Մաթևոսյան։ Ուրախ ենք, պարոն Մաթևոս։ Նման, ես էլ եմ այնքան ուրախ, որ այսօրվա դրությամբ Դավիթ Հաշիմյանը մենք իր հետ միասին հանդիպում ենք։ Մեծ պատիվ է, մեծ պատիվ է։ Քարտեզ նվիրեմ ձեզ։ Պարոն վարչապետ, Հա ջան։ Խնդրում եմ Տվեք։ Ձեր գեղեցիկ ստորագրությունը ձեր գրքի վրա։ Ձեր Ես ձեզ այս անունը գրքով եմ ճանաչել, Անահիտ Մնացականյան։ Երբ դուք սկսեցիք քայլերթը Գյումրիից, ես ձեզ չէի ճանաչում։ Հետո իմացա գիրք եք գրել։ Ման եկա, գտա ու մեկ շնչով կարդացի։ Շատ հավանեցի, դասական գրողներ կան համաշխարհային, որ շատ դժվար է կարդացվում։ Շնորհակալ եմ շատ Հա, ձեր գնահատականը։ Իրոք, ազնիվ, իսկ կարող եմ մի հատ ինձ քարտեզ տվեք, Ահա։ ու ես ուզում եմ ձեզ համբուրել, իրոք։ Հաճույքով, հաճույքով։ Բայց այնպես անեմ, որ ձեր շրթներք չլինի։ Շնորհակալ եմ։ Տիկին Աննային է կբարևեք, շնորհակալություն, ես արդեն վերցրել եմ։ Շնորհակալ ենք շատ։